Երկիրը սիրելի եղբայրներ, հյուրանոց չէ։ Գաղտելու տեղ էլ չունենք, վերջ։ Դուք հայ ազգի վերջին գաղտականներն էիք։ Չհամոզվեցիք, որ մեր փրկությունն էս մի բուռ հողի վրա է։ Ուրիշի բնում ձու ածող թռչունին հանդուրժում են, քանի դեռ կճկճալով ձու է ածում։ Դրանից հետո ինձնից լավ գիտեք, թե ինչ են անում դրանից հետո։ Երկրի առանցքը բանակն է։ Բանակ չունեցանք, մեզ ոչ ոք չի հարգելու։ Մեր ստեղծած ամենալուրջ բանը բանակն է։ Միակը չէ, բայց ողնաշարն է։ Ինչ որ թերություններ կունենանք, անցողիկ բաներ են։ Կարևորը զսպանակը կայացած է, ու այդ զսպանակի զսպանակը բանակի հրամանատարներն են։ Պետությունը նրանց վրա է կանգնում։ Սիրեք, չսիրեք, ինչ գրեք, չգրեք, նրանք այս երկրի պետական մարդիկ են։ Ոչ մի ծրագիր, որքան էլ այն փայլուն լինի, չի կարող իրականություն դառնալ, եթե չկա հավատք, նպատակին հասնելու համախմբվածություն։ Եթե մեզանից յուրաքանչյուրը չի մտածում, որ այս երկրի ճակատագիրը կախված է մի մարդուց, և այդ մարդն ինքն է, եթե համոզված չէ, որ մենք, միայն մենք ենք կառուցելու մեր տունը։ Միասնությունից խոսելով հոգնեցինք, նժդեց իտելով հոգնեցինք, ու բան դուրս չեկավ, սակայն հապաղելու իրավունք չունենք, շտապենք։